Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը շարունակում է պայքարել հանուն արդարության Արցախից բռնի տեղահանված բնակիչների համար։ Արցախի Հանրապետության տարածաշրջանի պատմական քաղաք Շուշին դարձավ Արցախի բնիկ ժողովուրդների եւ Ադրբաջանի միջև վերջերս տեղի ունեցած պատերազմի կիզակետը։ Ռազմական գործողությունները, որոնք նշանավորվեցին դաժան բռնություններով եւ ավերածություններով, հանգեցրեցին բազմաթիվ հայ բնակիչների բռնի տեղահանման, ունեցվածքի, ապրուստի միջոցների կորստի եւ ծանր հոգեբանական խնդիրների։ Ի պատասխան այս ճգնաժամի 2021 թվականին պարոն Արմենակ Աբրահամյանը նշանակալից քար կատարեց Շուշիից տեղահանված բնակիչների անունից դիմեց մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այս գործընթացը ներառում է մանդակրկիտ նախապատրաստում, էական ապացույցների համակում, էթնիկ զտումների, ցեղասպանության եւ մարդու իրավունքների միջազգային իրավունքի խորը ըմբռնում։ Պարոն Արմենակ Աբրահամյանի դիմումը նպատակ ունի նախադեպ ստեղծել նմանատիպ հակամարտությունների ժամանակ տեղահանված անձանց պաշտպանության համար։ Պարոն Աբրահամյանը սրանով ոչ միայն լուծում է ակսոցվածների անմիջական կարիքները, այլև ամրապնդում է մարդու իրավունքների պաշտպանության համաշխարհային շրջանակը սկսած Արևմտյան Հայաստանում հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից։ Չնայած երկարատև եւ հաճախ դժվարին իրավական գործընթացներին, նա շարունակում է տևական ջանքերը, որոնք ոչ միայն վկայում են նրա նվիրվածության մասին, այլև ցույց են տալիս, որ նա հույսի փարոս է այն մարդկանց համար, ովքեր կորցել են իրենց տունն ու ապրուստը պատերազմի պատճառով։ Նշեմ, որ հունիսի 2-ին Արցան ձևաչափով տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման 2-րդ դիագումար նիստը։ Այն սկսվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրներքով եւ 1 րոպե լռությամբ ի հիշատակ բոլոր ժամանակների նահատակների։ Օրակարգի ընդունման սկիզբը հայտարարեց ազգային ժողովի նախագահ Տիկինների Հարությունյանը։ Առաջի հատվածը նվիրված է նոր պատգամավորության թեկնածուներին, որոնք 30 անցողիկ ձայնով համալրեցին շարքերը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ներկայացրեց Սևրի դաշնագրի ստորագրված եւ վավերացված Արևմտյան Հայաստանի կողմից եւ հիմնական դաշնագրի գործարկման մեխանիզմների հիմքերը։ Այն կներկայացվի նաեւ պատգամավորներին, որոնք պետք է դիրքորոշում հայտնեն հարցերի վերաբերյալ։ Երկրորդ հատվածում, որը նվիրված էր նախագահությանը եւ կառավարությանը, ողջունի խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյանը։ Նա անդրադարձավ Արևմտյան Հայաստանի ռազմավարական խնդիրների կարևորությանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահը անդրադարձավ նաև գենետիկ ռեսուրսների պահպանության հիմնահարցերին, ինչպես նաև ՄԱԿ-ում ընդունված եւ մի քանի երկրների կողմից վավերացված փաստաթղթին։ Իսկ կառավարության կողմից ելույթ ունեցան արտաքին գործերի փոխնախարար Վարդան Սիմոնյանը եւ Արգենտինայում լիազոր դեսպան Գիլյերմո Կարամանյանը։ Երկրորդ լիագումար նիստը ամփոփեց պարոն Արմենակ Աբրահամյանը, ով խոսեց հայի տեսակից, բացառիկ ունակություններից, հայոց լեզվի զորագույն ազդեցության եւ մեր ինքնության բացառիկության մասին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակում հյուրընկալվել էին Արևմտյան Հայաստանի մեր հայրենակիցները Վանից։ Նաև նշեմ, որ հունիսի 5-ին Արցանց հարթակով տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Նա ներկայացրեց ՄԱԿ-ում մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսների եւ ավանդական գիտելիքների հարցերի հետ կապված քննարկման արդյունքում ընդունված պայմանագիրը, որը հիմնված է պետականության եւ բնիկության սկզբունքների վրա։ Քննարկմանը ներկային եղել նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը։ Նա եւս խոսել է նույն պայմանագրի մասին եւ ողջունել ներկաներին այդ կարեւորագույն փաստաթուղթ ազգային ժողովի ընդհանուր նիստին քննարկման դնելու համար։ Նիստին քննարկվել են նաև մի շարք այլ ընթացիկ օրակարգային հարցեր։ Նշեմ նաև, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահտիկին Լիդիա Մարկոսյանը խոսել է Արևմտյան Հայաստանի պետության անհրաժեշտության մասին։ Մեջբերում եմ խոսքը։ Նկատի ունենալով այն իրավիճակը, որը ապրում է մեր ժողովուրդը, մեզ այն յուրաքանչյուրի բացարձակ առաջնահերթությունը պետք է լինի Արևմտյան Հայաստան պետությունը իր հզորացմամբ, իր կառույցների միջոցով։ Հայ ազգն ուներ պետություն, որը ճանաչվեց 1920 թվականին առաջին համաշխարհային պատերազմի ավարտին դաշնակից տերությունների գերագույն խորհրդի կողմից։ Այսօր 2024 թվականին այդ փաստից 160 տարի անց Բաթումի ծրագիրը քողարկված է որպես խաղաղության ծրագիր, որը խախտում է մեր տարածքային ամբողջականությունը եւ մեր ազգի իրավունքները։ Մենք դա վիճարկում ենք, դատապարտում ենք այնպես, ինչպես դա անում է զորավար անձնակը իր ժամանակին։
Արևմտյան Հայաստանը չի ընդունում ապօրինի որևէ տարածքների փոխանցում Ադրբեջանի և Թուրքիային։ Եվ այդ պատճառով ես վավերացել եմ մեր տարածքների վերաբերող օրենքը։ Մեր ազգային վերակառուցումը գործում է 2024 թվականի Շուշիում Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի սահմանադրության օրվանից ի վեր։ Մեր ազգային վերակառուցումը գործում է 2011 թվականից Արևմտյան Հայաստանի կառավարության սահմանադրության պայմանավորված։ Հենց նոր նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության 11-րդ տարեդարձը և ուրախ ենք պատգամավորների շարքում դասել այն խորհրդարանականերին և պատգամավորներին, ովքեր որ բարձրացնում են Արևմտյան Հայաստանի Հանրապետության դրոշը օկուպացված Արևմտյան Հայաստանում։ Սիրելի հայրենակիցներ, մենք շարունակելու ենք պաշտպանել մեր իրավունքները և տեր կանգնել մեր ապագա պատմությանը։ Մեր վերակառուցումը լինելու է Արևմտյան Հայաստանի պետության շուրջ համախմբված մեկ ազգից։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյան։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։